Դարձյալ Հիսուս առակներով սավանոնց, երկնքի թագավորությունը թագավոր մարդումը կնմանի, որ իր որդին հարսանիք հրավ և իր ծառաները ղրգեց կանչելու իր որդին հարսանիքին հրավիրվածները։ Անոնք չուզեցին գալ, նորեն ուրիշ ծառաներ ղրգեց ու սավ,
ասեք հրավիրվածներուն, ահա իմ ճաշս պատրաստեցի, զվարակներս ու գերկենդանիներս մորթված են, և ամեն բան պատրաստ է, հարսանիքի եկեք։ Բայց անոնք, անոքություն ունելով չեկան, մեկը իր արտը ու մյուսը իր առևտուրին գնաց, ուրիշներ անոր ծառաներ բռնեցին, նախատեցին ու սպանեցին։ Թագավորն այլ երբ լսեց, բարկացավ և իր զորքերը ղրգեց ու այն սպանողները սատկեցուց ու անոնց քաղաքը այրեց։ Այն ատեն իր ծառաներուն ասավ. Հարսանիքը պատրաստ է, բայց հրավիրվածները արժանի չէին։ Ուստիգացեք ճամփաներուն գլուխները և ով որ գտնելու լակ, հարսանիքի հրավիրեցեք։ Այն ծառաները ելան ճամփաներուն վրա ու ով որ գտան, թե չար և թե բարի, ամենքն այլ ժողովեցին ու հարսնատունը հարսնանքավորներով լցվեցավ։ Թագավորը երբ մտավ հարսնավորները տեսնելու, մարդ մտեսավ, որ հարսանիքի հանդերձ հակած չէր, ասավ անոր, ընկեր, ինչու համար հոս մտար առանց հարսանիքի հանդերձի, անիկա պապանձվեցավ։ Այն ատեն թագավորը սպասավորներուն ասավ, կապեցեք ասոր ոտքերն ու ձեռքերը, հանեցեք զանիկա դուրսի խավարը, հոն պիտի լալ ու ակրաների կրճտել, վասնզի կանչվածները շատ են, բայց ընտրվածները ինչ։ Այսօր մենք պիտի խոսենք երկնային կոչունքի մասին։ Նախորդ մի քանի քարոզների ընթացքում մենք վախճանաբանական նյութերի մասին խոսեցինք։ Ինչպես սպասում ենք մենք, որ այն երջանիկ օրը պիտի գա, և որ Տեր Իսուս երկնքից պիտի հայտնվի, և պիտի տեղ ունենա պատմության մեջ աննախադեպ մի իրադարձություն, հափշտակությունը, ռապչր, մեկ ակնթարթի մեջ միլիոնավոր ճշմարիտ վերստին ծնված քրիստոնյաների փոխվելը և երկինք առնվելը, որից հետո պիտի հայտնվի հակաքրիստոսը, ները, որ երկրի վրա արավիկներ պիտի բերի, ահավոր դեպքեր պիտի տեղ ունենան, միլիոնավոր և հարյուր միլիոնավոր մարդիկ պիտի մեռնեն։ Այդ նույն ժամանակ երկնքում մեկ ուրիշ իրադարձություն պիտի տեղ ունենա, և սա երկնային հարսանիքն է, երկնային կոչունքը։ Այս երկրի վրա երիտասարդներ ամուսնանում են, իրենց կողակից են ընտրում, հարսանիք են անում, և գիտեք, այդ պրոցեսը, այդ ընթացքը որքան, ասենք, ծախսարար է, որքան լարվածություն կա, ստրես կա, և տարիով պատրաստվում են երիտասարդները, իրենց հարսանիքը պիտի տեղի ունենա, և որ հարսանիքը տեղի ունենում, անշուշտ մոռացվում է դժվարությունները, նեղությունները, վասքը։ Եվ ամենակարևորը դրա մեջ նա է, որ երկու սիրող սրտեր միանում են իրար։ Եվ մանավանդ խորանի առջև ասում են «Տեր եմ»։ Բայց ինչպես Ժակ եղբայրն է ասում, «Փայց»։ Սակայն ցավոք սրտի, դժբախտաբար ամուսնալուծությունների տոկոսը 54 է, կարող եք երևակայել, ամեն 100 ամուսնությունից 54-ը ավարտվում է ամուսնալուծությամբ։ Լավ, ոմանք ասեցին, որ Միացյալ Նահանգներ է սա, առար, ամուսնացար, չես ուզում, թողում ես, ուրիշ երկրներում էլ այս տոկոսը գնալով բարձրանում է, ամեն ուրեք, մենք ապրում ենք 21-րդ դարում։ Բայց մենք պիտի խոսենք մի հարսանիքի մասին, մի ամուսնության մասին, որ երկնային է, հավիտենական է, նախասամանյալ է, երբեք բաժանություն չկա, 100% է, մեկ անգամ պիտի տեղ ունենա և վերջացավ, դա հավիտենականության համար է։ Թերևս այս պահին մեկ Աստծո խոսքից մի համար գտավ օրինակ,
Մարկոս 12:25-ը եւ Տեր Հիսուս ինքը խոսեց ասելով, որ քանզի երբ մեռելները հարություն կառնեն, ոչ կին կառնեն, ոչ երկան կտրվին, այլ երկնքի հրեշտակների պես են։ Ինչ է սա նշանակում, որ երկնքում ամուսնություն չկա։ Հապա մենք ինչպես ենք խոսում երկնային ամուսնության մասին։ Մահկանացուները, որ երկինք պիտի գնան, որպես Աստծո սուրբերը հավիտենականության համար, նրանց համար ամուսնություն չկա, որտև երկնքում բազմանալու պետքություն չկա։ Սակայն Աստված իր որդու համար պատրաստեց կոչունք, որ պիտի իրականանա։ Եվ կարդանք Հայտնության 19-րդ գլուխը 7-9 համարները։ Խնդանք եւ ուրախանանք ու փառք տանք նրան, քանզի գառնուկի հարսանիք հասավ եւ անոր կինը ինք իրեն պատրաստեց։ Եվ իրեն հագնելու համար տրվեցավ մաքուր եւ լուսափայլ բեհես, քանզի այս բեհեսը սուրբերի արդարությունն է։ Եվ ինձ իսվեցավ, գրե, երանելի են նրանք, որ գառնուկի հարսանիքի ընթրիքին կանչված են։ Մենք այս հարսանիքի մասին պիտի խոսենք։ Գառնուկի հարսանիքը, գառնուկ, ով է գառնուկը։ Գառնուկը Տեր Հիսուս Քրիստոսն է։ Եվ Հովանես Մկրտիչը, երբ որ տեսավ Հիսուսին, ասաց. Ահա Աստծո գառը, որ աշխարհի մեղքը կվերցնե։ Եվ նույն Հովանու 3-րդ գլուխ 29-ն համարի մեջ գրված է, եւ նա այդպես ասաց. Նա որ հարսն ունի, Փեսան նա է, բայց Փեսայի բարեկամը ինք իրեն կոչեց Փեսայի բարեկամ, որ կկենա ու կլսի նրան, մեծապես կուրախանա Փեսայի ձայնի համար, ուստի ահա իմ ուրախությունս լեցված է։ Այս հարսանիքի Փեսան միայն թագավորի որդի կարող է լինել, եւ այդ որդին Տեր Հիսուս է։ Պողոս Առաքյալը Եփեսացիների 5-րդ գլխի մեջ խոսում է այր և կին հարաբերության մասին։ Եվ պատվիրաններ է տալիս, որ այր մարդիկ իրենց կնոջը սիրեն իրենց անձի պես, և կանայք հնազանդեն իրենց ամուսիններին իբրև թե տիրոջը։ Եվ սա սքանչելի ներդաշնակ մի վիճակ է։ Ապա մենք կարդում ենք Եփեսացի 5-րդ գլխի մեջ հետևյալը գրված 25-27 համարները. Քրիստոս էլ սիրեց եկեղեցին և իր անձը մատնեց նրա համար, որպիսի նրան սրբե և մաքրե, ավազանի ջրով բացատրությունը տրված է, խոսքով, որպիսի ինքը իր դեմ փառավոր կեցնե եկեղեցին, որ արատմը կամ աղտեղություն կամ ուրիշ ասոնց պես բան մը չունենա, հապա սուրբ և անարատ լինի։ Եվ նաև 32 համարի մեջ հետևյալն են կարդում. Այս խորհուրդը մեծ է, բայց ես կխոսեմ Քրիստոսի և եկեղեցու վրայով։ Այսինքն, Քրիստոսը Փեսան է, որ եկեղեցու համար, իր հարսի համար, իր կյանքը զոհեց։ Հարսը հավատացյալների մի մեծ բազմություն, բայց եկեք ճշտենք, որ ժամանակների, արդյոք Դավիթը, Երեմիան, Նոյը հանդիսանում են այդ հարսը։ Ինչ է ձեր պատասխանը? Պատասխանը ոչ է։ Ուրեմն, ովքեր են ընդգրկված այդ հարս հասկացողության մեջ? Պենտեկոստեի օրից միջև հափշտակության օրը բոլոր վերստին ծնունդ ունեցող հավատացյալները, born again, վերստին ծնված, հոգու ծնված, երկնքի ծնված բոլոր այդ հավատացյալները հանդիսանում են Քրիստոսի հարսը։ Ուրեմն ուրախանանք, ցնցանք, որտեվ այդ կոչունքը շատ մոտ է։ Եվ մենք մի օր մեզ պիտի գտնենք այդ վիճակի մեջ սելներ։ Փեսայի հարցը որոշվեց, հարսի հարցը որոշեցինք, բարեկամներ, հրավիրվածներ, ինչպես երկրավոր հարսանիքների մեջ կա, չէ՞, տղայի կողմից, հարսի կողմից, հա՞, ովքեր են հրավիրվածները։ Հովանես Մկրտիչը ասաց, ես նրա բարեկամն եմ, Տեր Հիսուսի բարեկամն եմ, և հին ուխտի բոլոր հավատացյալները հանդիսանում են Տեր Հիսուսի բարեկամները, այսինքն նրա կողմից հրավիրված են։
իսկ հարսի բարեկամները, հարսի կողմից հրավիրվածները, սրանք ովքեր են, կարդանք հայտնության 7-րդ գլուխ և 13 համարը։ Եվ երեցներից մեկը ինձ ասավ. Ասոնք, որ ճերմակ հանդերսներ հակած են, ով են և ուրկե կգան։ Ես ալ ասյանոր, տեր իմ, դու գիտես, ասավ ինձի, ասոնք են մեծ նեղությունի ձեկողները, որոնք իրենց հանդերսները լվացին և զանոնք գարնուկին արյունով ճերմակցուցին։ Ուրեմը բոլոր նրանք, ովքեր որ մեծ նեղության շրջանին ների ձերքով պիտի սպանվեն, նրանք հանդիսանում են հարսի բարեկամները, նրա կողմից հրավիրվածները և նրանք էլ այդ երկնային կոչունքին մասնակից պիտի լինեն։ Ընդհանրապես հարսանիքների մեջ կենտրոնական տեղում ովքեր են, Փեսան և հարսը, իսկ բարեկամները ինչ-որ ձևով ստվերի մեջ են, չէ՞։ Լավ, եթե մենք հանդիսանում ենք հարսը, մենք ավելի բարձր պիտի լինենք, քան հին ուղտի հավատացյալները, հա՞։ Օրինակ Հովանես Մկրտիչը, օրինակ Դանիելը, օրինակ Երեմիան, Եսային, արդյոք այդպես է։ Պատասխանը այո է։ Արդյոք սա հավակնոտություն չէ։ Պատասխանը ոչ է։ Որպես դիրք, որպես հարս, Աստված մեզ այդ պատիվը տվեց, որ մենք բարձր լինենք, բայց անհատական գետնի վրա, ով կարող է նման հավատքի տիտանների հետ համեմատվել։ Ուրեմն, որպես դիրք մենք պիտի հանդիսանանք ավելի բարձր այդ կոչունքի մեջ, քան հին ուխտի բոլոր հավատացյալները։ Տեղը որտեղ պիտի լինի, այդ կոչունքը որտեղ պիտի տեղ ունենա։ Երկնային Երուսաղեմում, Աստծո քաղաքում, իր թագավորության մեջ, մի քաղաք, որի հրապարակներն ու փողոցները թափանցիկ ոսկուց են, ով նման փորձառությունի տեսած լինի նման մի բան, որ դռները մեկ-մեկ մարգարիտներ են, որ այդ քաղաքը արևի ու լուսնի պետքություն չունի, որովհետև գառնուկն է լուսավորում այդ քաղաքը, ահա այնտեղ պիտի տեղ ունենա այդ կոչունքը, հարսանյաց հանդեսը։ Լավ, ամեն բան քննեցինք, երաշտության հարցն էլ բերեք լուծենք։ Այս երկրավոր հարսանիքների մեջ, գիտեք, երաժիշտներ են, երգիչներ են հրավիրում, դիջեյներ են հրավիրում, և այնպիսի աղմուկ, այնպիսի բարձր երաժշտություն, որ անգամ մեր ականջի թաղանթները վտանգի տակ են լինում, և հաջորդական մի քանի օրերն էլ գլխացավով տարապում ենք։ Բայց երկնային երաժշտություն ինչպիսին պիտի լինի։ Նրանք, ովքեր որ Սուրբ, Սուրբ, Սուրբ է Տեր ամենակալ, երգում են հրեշտակների բազմությունը երկնային նվագարաններով, պիտի փառավորեն այդ հարսանյաց հանդեսը, սիրելիներ։ Եվ մենք դրան հրավիրված ենք։ Փառահեղ ժամանակները դեռ առջևում են։ Ուրեմն այս հիանալի միացումը, Քրիստոսի և իր հարսի միացումը, լավ հասկանալու համար, պետք է, որ մենք քննենք Հիսուսի ժամանակվա հրեական ամուսնության սովորությունները։ Խիստ համապատասխանություն կա։ Եվ շատ պարագաներում Տեր Հիսուս այնպես խոսեց, որ համապատասխանում էր, այսինքն հրյաների համար հասկանալի էր այդ լեզուն, որովհետև նրանք երկրավոր իրենց ամուսնությունների մեջ դա ունեին։ Քննենք, հրեական ամուսնությունը 4 փուլից կամ 4 ստեջից է բաղկացած։ Առաջինը կոչվում է բետրոթալ, անգլերենով մի ուրիշ բառ կա, engagement, սրանք տարբեր բաներ են, բետրոթալ, որ նույնպես թարգմանվում է իբրև նշանադրություն, բայց մեր իմացածից շատ տարբեր է։ Այդ բետրոթալը նշանադրությունը կարող է միայն խախտվել, եւ որ հայտնաբերվի, որ աղջիկը հարսնացուն մաքուր չէ կամ կույս չէ։ Ինչպես օրինակ, Մարիամը նշանված էր Հովսեփին, եւ մի օր հայտնաբերվեց, որ չամուսնացած Մարիամը հղի է։
Եվ ինչ տեղի ունեցավ, Աստված միջամտեց դրան, որովհետև Հովսեփ ուզում էր ծածկաբար նրան թողնել, որ չկարկոծեին, բայց ինչ տեղի ունեցավ, Աստված միջամտեց, որովհետև այդ ծնունդը Սուրբ Հոգից էր, աստվածային էր։ Ուրեմն, Պետրոթալի ժամանակ, այդ նշանադրության ժամանակ, կարևոր է, որ այդ աղջիկը կույս լինի։ Փեսան պատրաստում է ամուսնական համաձայնագիր կամ ուղտ, marriage contract or covenant։ Եվ սա միայն թուղթ չէ, սիրելիներ, այլ նա այն իր մեջ ընդգրկում է հոգևոր, բարոյական և օրինական հիմք։ Եբրայերեն այն կոչվում է բիտ թո բահ, այն ներկայացվում է հարսնացուին և նրա հորը, այդ կոնտրակտը, այդ համաձայնագիրը, հարսնացուին և նրա հորը։ Վճարվում է նաև հարսի արժեքը, bright price կամ bright payment, հարսի համար վճարվի, որպիսի այդ հարս ունենան։ Մեր ականջներին մի քիչ խորթ է դա գալիս, չէ, նշանակում է գնացին հարս գնեն, դրամ են տալիս փոխարենը, բայց արևելքի շատ երկրներում դա իրական սովորություն է, հայկական իրականության մեջ հակառակն է, հարսը պիտի ինչ-որ, չէ, բաներ տան իր հետ, ինչ են ասում, օժիտ, լավ։ Ուրեմն, bright price-ը սա փող հատուցում է, compensation, որ ծնողներին պիտի տրվի, հարսի ծնողներին, ինչի համար, որ այդ հարսին փոքրուց մեծացրել են, նրան խնամք են տարել, թերևս ուսման են տվել, ինչ ծախսեր, որ արել են, այս կամ այն ձևով փող հատուցում են։ Ինչպես Իսահակը Ռեբեկային տվեց, ծննդոց 24-ի 53, Հակոբը իր կանանց, ծննդոց 29-ի 20-27, հիշում եք, ամեն մի կնոջ համար 7 տարի աշխատեց, դա հենց Պետրոթալն էր, և այն ուրեմն կոնտրակտներ կամ այն վճարներ, որ տրվեց, bright price-ներ։ Ուրեմն այս երկրավոր օրինակով մենք զուգահեռ պիտի անցկացնենք հոգևորը, երկնային օրինակը տեսնելու համար, երկնային նշանադրություն, պարալել պիտի անցկացնենք։ Եվ մեր առջև բացվում է փրկության ամբողջ պատկերը, Հիսուս Փեսան է, և նա այդ համաձայնագիրը ներկայացնում է համայն մարդկությանը, բոլորին, բոլորին հրավիրում է, որպիսի իր հարցը լինեն։ Եվ այդ փրկության վճարը հարսի համար որն է, իր չարչարյած մահը, իր արյունը խաչի վրա։ Պատահական չէ, Պետրոս Առաքյալը, առաջի Պետրոս, առաջի գլուխ, 18-19 համարի մեջ հետևյալ ձևով է ասում. Դուք ոչ թե ոսկիով կամ արծաթով գնվեցիք, որ ձեր հայրերից ժառանգեցիք անուղիղ ճանապարներով, այլ Հիսուսի քավ չարար արյունով, որպես թե անբիծ ու անառատ գարիմը, որ աշխարհի սկզբից առաջ նախասահմանված էր և վերջին ժամանակները հայտնվեց։ Ինչու ասավ, արծաթով և ոսկիով չգնվեցիք, որովհետև արծաթով և ոսկով նրանք գնում էին։ Հիսուսի փրկության ծրագիրը, Հիսուսի իր հարսին գնելը միայն իր արյան միջոցով է, իր կյանքի միջոցով է։ Առաջի Հովանու 2-րդ գլուխ 2-րդ համար։ Նա, Տեր Հիսուս, մեր մեղքերին քավություն է, և ոչ միայն մեր, հապա ամբողջ աշխարհինալ։ Նաև Եփեսացի 5:25, Քրիստոս էլ սիրեց եկեղեցին, և իր անձը մատնեց նրա համար, որպիսի նրան գնի, որպիսի նրան ունենա։ Մատթեոս 13-րդ գլխի մեջ այդ թագավորության առակների մասին, երբ որ խոսում է, նաև Մարգարիտի առակն է ասվում, ինչպես վաճառական մի մարդ իր ամեն ունեցածը ծախեց, որպիսի այդ Մարգարիտը պատվական ունենա։ Շատ բացատրություններ են սրան տրվում, ասում են, որ այդ վաճառականը հավատացյալն է, Մարգարիտը Քրիստոսն է, և մենք մեր ունեցածը ծախեցին Քրիստոս ունենալու համար։ Ասեք տեսնեմ, ինչ տվեցի Քրիստոս ունենալու համար։
ձեր ունեցածը ծախեցիք, ձեր կյանքը տվեցիք, ոչ, ուրեմն ինչպես հասկանանք, այդ մարգարիտը եկեղեցին է, Քրիստոսի առջև պատվական է, սիրելի է, և դրա համար ինքը իր կյանքը զոհեց, իր ամեն ունեցածը տվեց, որպիսի իր եկեղեցին իր հարսը ունենա։ Դուք գնով ծախու առնվեցիք, այլևս ձեր անձերի տերը չեք, դուք պատկանում եք Քրիստոսին։ Եբրայցից 8:6-ը, Հիսուս ավելի գերազանց պաշտոնի հասավ, լավագույն խոստումներով հաստատված, լավագույն ուխտի միշնորդը եղավ, լավագույն խոստումներ մեզ տվեց, եթե Իսրայելի համար այդ խոստումները երկրավոր են, և հազարամյայի ժամանակ պիտի իրականանա, Եգիպտոսի գետից միջև Եփրատ գետը ժառանգություն և մեսիական թագավորություն, հապա մեզ տրված խոստումները երկրավոր են, հավիտենական են, ամբողջ տիեզերքն է տվել, որովհետև Տեր Հիսուս ասաց, ինչ որ հայր ունի, իմս է, ինչ որ ես ունեմ, ձերն է, ուրեմն այդ ժառանգությունը մեզ տրված է։ Ուրեմն հրեական ամուսնության երկրորդ փուլը կոչվում է ընդունում, acceptance of betrothal, այսինքն ամուսնական համաձայնագրի կամ ուխտի ընդունում, ում կոմից հարսը փեսայի տված այդ համաձայնագիրը պիտի ընդունի, որ երկ կողմանի վավերացվի։ Փեսան գավաթի մեջ լցնում է գինի և սպասում է այնքան ժամանակ, մինչև որ հարսը այդ գինին խմի։ Երբ որ գինին խմի, դա նշանակում է, հարսը ընդունեց այդ համաձայնագիրը և վկաների ներկայությամբ է այն կատարվում։ Գավաթը ներկայացնում է արյան ուխտը։ Երբ խմում է գինին հարսը, փեսան հարսին տալիս է թանկարժեք նվերներ և գնում է։ Հարսը պիտի սպասի, միջև փեսան վերադառնա և իրեն տանի։ Այս երկրավորի օրինակը հիմա մենք զուգահեռաբար դիտարկում ենք երկնային օրինակով։ Այդ գավաթում լցված գինին խորհրդանշում է Հիսուսի արյունը։ Մատթեոս 26:28, Տեր Հիսուս ասաց, «Սա է արյունը նոր ուխտի, որ պիտի թափվի շատերի մեղքերի թողության համար»։ Եվ Ղուկասու ավետանի մեջ լրացվում է այն, Ղուկաս 22:20, Հիսուս առավ գավաթը ընթրիքից հետո և ասավ, «Այս գավաթը նոր ուխտ է իմ արյունովս, որ ձեզ համար պիտի թափվի»։ Նա, որ Հիսուսին ընդունում է, այդ համաձայնագիրն է ընդունում, Քրիստոսի արյունն է ընդունում, և շատ վկաների ներկայությամբ։ Եվ դրա համար ասում ենք, որ կարևոր է, երբ որ մեկը ապաշխարում է, վկաների ներկայությամբ լինի, այո, Աստված գիտի, տեսնում է, հրեշտակները ներկայ են, և նաև մարդիկ, հավատացյալները, որոնք վկայությունը պիտի տան, որ այսինչ անձնավորությունը ապաշխարեց։ Նա, որ Հիսուսին ընդունում է այդ թանկագին արյունը, ընդունում է նաև այդ հավիտենական ուխտը, համաձայնագիրը։ Եվ փեսան ինչպես հարսին նվերներ է տալիս, երկնային փեսան էլ իր հարսին նվերներ արդեն տվել է։ Որոնք են այդ նվերները, ինչ կարծիքի եք, ամենամեծ նվերը, որ Հիսուս մեզ տվեց, որն է, հա՞, կարդակ տեսնենք գործկարակելոցի մեջ նախ և առաջ իր աշակերտներին ինչ տվեց, երբ Պենտեկոստեի տոնը հասավ, ամենքնալ միաբան մեկտեղ էին, հանկարծակի երկնքեն ձայն է եղավ, սաստկացյունշ հովի ձայնի պես և բոլոր տունը լեցուց, ուր նստել էին, և բաժնված լեզուները երևցան իրենց, որպես թե կրակի ամեն մեկու վրա նստան, և ամենքն էլ Սուրբ Հոգիով լեցվեցին, ուրեմն իր աշակերտներին, որպես հարսը կազմող մի մասնիկի, որ նրանց միջոցով նաև առաքյալների վրա պիտի հիմնվեր եկեղեցին, տրվեց Սուրբ Հոգին, որ նաև մեզ էլ շնորվեց այդ Սուրբ Հոգին հավատքով։ Եփեսացիս առաջի գլուխ 13 համար, երբ որ լսեցինք ճշմարտության խոսքը, մեր փրկության ավետարանը,
որին հավատալով խոստացյալ Սուրբ Հոգիի կնիքով կնքվեցինք, որ մեր ժառանգորդ լինելու գրավականն է։ Ուրեմն Փեսան թանկարժեք նվերը արդեն մեզ տվել է սիրելիներ։ Երրորդ փուլը հրեական ամուսնության, դա ամուսնական սրահի կամ ամուսնական բնակավայրի, բնակատեղի պատրաստումն է։ Նախքան հարսնացուին լքելը, Փեսան վկաների ներկայությամբ հայտարում է. Ես գնում եմ, քեզ համար տեղ պատրաստեմ, իմ հորս տանը, երբ որ պատրաստեմ, նորից կվերադառնամ։ Տեր Իսուս մեզ ինչ խոստացավ, մեր Փեսան։ Հովանու 14-րդ գլուխ, 2-րդ, 3-րդ համարները կարդում ենք հետևյալը։ Իմ հորս տանը շատ բնակարաններ կան, ապա թե ոչ ես ձեզ պիտի սեի, հիմա երթամ, որ ձեզի տեղ պատրաստեմ, և եթե երթամ ու ձեզի տեղ պատրաստեմ, նորից պիտի գամ, և ձեզ քովը սառնեմ, որպիսի ուր, որ ես եմ, դուք էլ այնտեղ լինեք, ուր, որ ես երթամ, գիտեք, ճամփանալ գիտեք։ Հիսուս հրեաների հետ խոսում էր իրենց լեզվով, իրենց իմացածի հիման վրա, ինչպես Եկրավոր Փեսաները խոստանում էին հարսին, որ կգնամ տեղ կպատրաստեմ հորս տունը, նորից կգամ քեզ տանելու, Հիսուս էլ ասաց, իմ հորս տունը շատ բնակարաններ կա, կգնամ ձեզ համար կպատրաստեմ և նորից կգամ, օրհնյալ է մեր Տերը։ Փեսան չի կարող սկսել տան պատրաստության գործը, մինչև որ հորից թույլատրություն չունենա, որպես Աստված հոր հետ հավասար է, բայց պաշտոնի մեջ ինքը ծառայության համար եկավ երկիր մոլորակ, գնաց որպիսի հոր հրամանով այդ տեղը պատրաստվի և նորից գա իր հարսին տանելու համար։ Երբ որ Փեսային հարցնում էին, երբ պիտի ետ գաս, նա ասում էր, ոչ մեկը չգիտի, այլ միայն իմ հայրս։ Տեր Իսուս ինչ ասաց Մարկոս 13:32-ի մեջ, իսկ այն օրվան ու ժամվա համար մեկը չգիտի, ոչ երկնքի մեջ եղող հրեշտակները, ոչ որդին, այլ միայն հայրը։ Հիսուս որպես Աստված ամեն բան գիտի, բայց պաշտոնի մեջ, ծառայության մեջ ասաց որդին էլ չգիտի, որպես Փեսան ներկայացավ։ Փեսան մեկնում է հայրական տուն տեղ պատրաստելու համար։ Այդ ընթացքում հարսը ինք իրեն պիտի պատրաստի, սա էլ կարևոր մի հանգամանք է։ Եվ մենք հավատքով սիրելիներ արդեն ճերմակ հանդերձները, բեզները հագած ենք։ Եվ որ մենք Քրիստոսին որպես մեր Տեր և Փրկիչ ընդունեցինք, մեր մեղքերին քավություն և թողություն եղավ, և Աստված մեր մեղքերը մեզանից հեռացրեց այնքան, որքան արևելք արևմուտքից հեռու է։ Եվ մեր հանդերձները ճերմակացան, և մենք Քրիստոսի արդարությունը հագանք։ Դրանից հետո, միչև մեր Փեսայի վերադարձը, մենք ամեն օր սիրելիներ պատրաստության մեջ ենք, սրբությունը կատարելագործելու մեջ ենք ամեն օր։ Եփեսացիս թղթից մի քանի համարներ կարդանք միասին։ Ուրեմն Եփեսացիս նախ առաջի գլուխ 4 համարը, ինչպես մեզ անով աշխարհի սկզբից առաջ ընտրեց, որպիսի մենք սիրով սուրբ և անարատ լինենք իր առջև, որպես հարսը սուրբ և անարատ գտնվի Փեսայի առջև։ Նաև Եփեսացի 4 գլուխ 22-23 համարները, որպեսի ձեր վրայից հանեք ձեր առաջվա վարմունք ունեցող հին մարդը, որ խաբեբած հանկություններով ապականված էր, և ձեր մտքով և հոգիով նորոգվեք, և նոր մարդը ձեր վրա հագնեք, որ Աստծո պատկերի պես արդարությունով և ճշմարիտ սրբությունով ստեղծված է։ Եվ նաև 2 համար ևս 5-րդ գլխի 25-27 համարները։ Քրիստոս էլ սիրեց եկեղեցին և իր անձը մատնեց նրա համար, որպիսի նրան սրբի և մաքրի խոսքի միջոցով, որպիսի մենք իր դեմ փառավոր կանգնենք, արատ կամ աղտեղություն կամ սրանց նման որևէ բան չլինի, այլ անարատ գտնվենք։ Հիսուս սուրբ է, անարատ է, և պետք է որ իր հարսնել, սուրբ և անարատ գտնվի իր առջև։ Հինուխտի
մեջ մի շարք օրինակներ մենք գտնում ենք այս գործելակերպը իրականացված։ Օրինակի համար Եղիազարը, որ Սուրբ Հոգու խորհրդապատկերն է մեզ ներկայանում, Ռեբեկային պատրաստում էր Իսահակի առջև հանելու համար։ Նոեմին, որ Սուրբ Հոգու խորհրդապատկերն է, Հռութին պատրաստում էր Բոսի առջև հանելու համար։ Հեգեն, որ Սուրբ Հոգու խորհրդապատկերն է, Եսթերին պատրաստում էր Ասորերոս թագավորի առջև հանելու համար։ Եվ գրված է 6 ամիս զմուրսի յուղով, 6 ամիս անուշահութ խունկերով։ Թագավորի առջև պիտի ելնե։ Բա մենք սելներ երկնային Փեսայի առջև պիտի ելնենք։ Եվ Սուրբ Հոգին ուզում է մեզանից ամեն մեկին պատրաստի, թե անհատապես և թե հավաքականորեն, թույլ տանք, որ Սուրբ Հոգին մեր կյանքերի մեջ գործի, մեզ ազատի ամեն արատներից, ամեն վատ սովորություններից, բնավորության վատ գծերից, մեզ պատրաստի, որ ամբիծ և անարատ Փեսայի առջև կանգնենք։ Այդ ամբողջ ժամանակ, պատրաստության ժամանակ, հարստացուն պիտի իր երեսին կրեր քող կամ շղարշ, վել անգլերենով, այսինքն ծածկված պիտի լիներ։ Ինչ է սա նշանակում? Սա նշանակում է, որ այդ հարսը մարդկանց ասում էր կամ ցույց էր տալիս, որ ինքը պատկանում է մեկին, այլևս մեկի կողմից ինքը ընդունելություն է գտել, ինքը մեկին պատկանում է։ Որն է մեր կրած քողը կամ շղարշը, որպես Քրիստոսի հարս, որն է, որպեսի Քրիստոսի հարսը իրապես այդ շղարշ ունենա, այդ քող ունենա, այն պիտի լինի Քրիստոսի նման խոնարություն, Քրիստոսի նման հեզություն, ինչպես Հիսուս ասաց, ինձանից սովորեցեք, և որ հեզեմ և սրտով խոնար։ Իսկ եթե սրա փոխարեն լինի հպարտություն, անբարտավանություն, աշխարհի կընթացք, մենք ապացուցած պիտի լինենք մարդկանց, որ մենք այդ քողը մեր վրա ունենք, որ մենք պատկանում ենք երկնային Փեսային, անշուշտ ոչ, ուրեմն խոնարություն և հեզություն և Քրիստոսի սերը պիտի բուրա քրիստոնյաներից։ Չորրորդ փուլը հարսանիքի փուլն է, wedding, հարսանյաց հանդերսը։ Երբ որ հարսանեկան սրահը և բնակարանը պատրաստ է, Փեսան գնում է հարսին բերելու։ Տեր Հիսուսի ասաց, երբ որ բնակարանները պատրաստ լինեն, կգամ, որպիսի ձեզ իմ մոտս առնեմ, որպիսի ուր որ ես եմ, դուք էլ այնտեղ լինեք։ Ուրեմն նախքան Փեսան հարսի տունը գնալը, իրենցից առաջ ուղարկում էին ընկերներից որևէ մեկին, որպիսի գնար և տեղեկացներ, որ Փեսան գալիս է։ Հայաստանում այդպիսի սովորություն կա, չէ, ի՞նչ է կոչվում, աղվես էին ուղարկում, հա, նախորդ գնում էր և տեղեկացնում էր, որ Փեսան գալիս է, և քանի որ ինքը աղվես էր, համապատասխան էլ նվեր էին տալիս, հավ էին տալիս իրեն։ Հիմա մեր և ասեմ նաև փող էին հնչեցնում, որ կոչվում է շոֆար, այդ փողը հնչեցնում էին, որ Փեսան գալիս է։ Երկնային Փեսայի գալը փողի հնչվելով պիտի լինի։ Առաջի Թեսաղոնիկեցիս, կարդամ ձեզ, Առաջի Թեսաղոնիկեցիս 4-րդ գլուխ 15-17 համարները, «Վասնզի Տերը ինքը ազդարարության հրամանով, հրեշտակապետի ձայնով և Աստծո փողով երկնքից պիտի իջնե, և Քրիստոսով մեռածները առաջ հարություն պիտի առնեն, յետքը մենք էլ, որ ողջ մնացած ենք, անոնց հետ պիտի հափշտակվենք ամպերով տիրոջ առջև ելնելու օդի մեջ, և հավիտյան տիրոջ հետ պիտի լինենք»։ Հիանալի է, այս խոստումը հիանալի է, Տերը պիտի գա, հրեշտակապետի փողով, Աստծո ձայնով պիտի գա, պիտի մենք իմանանք, որ Փեսան գալիս է, ահա ելեք, Փեսան գալիս է։ Միջ այդ հարսը
իր մոտ վարված լապտեր պիտի ունենար ամեն ժամանակ, գիշեր թե ցերեկ, իր անկողնու մոտ, իր մոտ միշտ պիտի պահեր վարված լապտերը։ Եվ դրա համար Տեր Հիսուս պատմեց 10 կույսերի առակը, որ դրանցից 5-ը հիմար էին, բայց 5-ը իմաստուն էին, բոլորն էլ լապտերներ ունեին, բայց 5-ի մոտ այդ լապտերը վարված չէր, իսկ 5-ը իրենց լապտերների մեջ յուղ ունեին և այն վառում էր, և փեսան եկավ, ու ովքեր որ պատրաստ էին, նրանց առավ ու երկինք տարավ։ Այսօր շատերն են ներկանում որպես քրիստոնյա, բայց նրանց լապտերները վարված չէ, Աստված հավատքով նրանց սրտերի մեջ չի բնակվում, և որ փեսան գա և պատրաստ եղողներին տանի, շատերը պիտի հիասթափվեն, պիտի գայթակղվեն։ Ինչպես եղավ, Տեր մեզ էլ դուրը բաց, և Տերը պիտի ասի, ձեզ չէի ճանաչում անորություններ, գործողներ, որ թեև Աստված պաշտության կերպարանք ունեցակ, բայց անոր զորությունը, որ Քրիստոստ է, ուրացել եք։ Նաև այս կապակցությամբ մենք կարդում ենք Մարկոս 13-րդ գլխի մեջ 33-36 համարները։ Զգուշկեցեք, արթուն մնացեք և աղոտք արեք, որովհետև չեք գիտեր, որ ատենին պիտի գա։ Ինչպես օտար երկիր գնացող մարդը իր տունը կթողի և իր ծառաներին իշխանություն կտա, և ամեն մեկուն իր գործը ուր դռնապանին կապսպրե, որ արթուն կենան, ուրեմն արթուն կեցեք, վասնզի չեք գիտեր, երբ պիտի գա տանտերը։ Իր իկունը, որ ներկայացնում է առաքյալների ապրած շրջանը, կես գիշերին, որ ներկայացնում է ինքվիզիցիան, հավախոսին, որ ներկայացնում է բողոքական շարժումը, և նաև գրված է արտուն, որ ներկայացնում է մեր ժամանակները։ Չլավ որ հանկարծակի գա և ձեզ քնի մեջ գտնե, և ինչ որ կսեմ ձեզի, ամենուն կսեմ, արթուն կեցեք, որովհետև փեսան շուտով պիտի գա։ Մատթեոս 22-ի մեջ, ինչպես եղբայրը քիչ առաջ կարդաց, այն առակն էր, որ թագավոր մարդը իր որդու համար կոչում կարավ և հրավիրեց, մարդկանց հրավիրեց, և հրավիրվածներ արժանի չգտնվեցին, որովհետև ամեն մեկ իր զբաղում ուներ, ամեն մեկ իր զբաղումը, և ասաց գնացեք, գնացեք փողոցների անկյուններում, ում որ կտեսնեք, կաղ, կույր, ով որ լինի, հավաքեք, բերեք, նրանք ովքեր որ համաձայն են, նրանք ովքեր որ համաձայնագիրը ընդունում են, ուխտ ընդունում են ներկա գտնվելու, բերեք, որպեսզի լեցվեն և կոչում կանենք, և այնտեղ, երբ որ մտավ տեսնելու, տեսավ մեկին, որ հարսանեկան հանդերձ չէր հագած, և ասաց, ընկեր, ինչպես դու այստեղ հայտնվեցիր։ Սա ինչ է նշանակում, ինչու Տեր Հիսուս ասաց ընկեր, երկու պարագայում Տեր Հիսուս գործածեց ընկեր, մեկ այս պարագային, մյուսը Հուդայի պարագային, այսինքն դու որ այստեղ գտնվում ես, մեզանից չես, դու ճշմարիտ չես, քո սիրտը փոխված չէ, դու չես պատկանում այստեղին, ուրեմն երկնքին պատկանելություն կա, այսօր քրիստոնեությունը դարձել է համատարած իբրև շղարշ, իբրև հանդերձ, իբրև ավանդություն, քրիստոնեությունը Քրիստոսի հետ անձնական կյանք է, եթե մեկ այդ կյանքը չունի, նա Քրիստոսի հարսանյաց հանդեսին ներկա չի լինելու, վստահենք ասում ձեզ։ Ղուկաս ավետանիչը լրացնում է այս բանը և մեզ ներկայացնում է մի ուրիշ պատմություն, որի մեջ հետևյալ նշումները կա, որ ասում է, որ կանչվածներից ոմանք ասեցին, արտ են կառել, պիտի գնան ցանեն, և ոմանք ասեցին, 5 ես զույգ ես եմ առել, պիտի գնան փորձեմ, ոմանք էլ ասին, կին են կառել, չենք կարող գալ, և այսօր գիտեք մարդկանց բերած պատճառաբանություններ, բիզնեսի գործերը մնաց, շատ գործ ունեմ, ժամանակ չկա, 24 ժամն էլ չի երիքում, այո,
ամեն բանի ժամանակ գտնում ես, բայց Աստծո համար ժամանակ չկա։ Եթե դու նրա համար ժամանակ չես գտնում, նա էլ քեզ համար չի գտնելու ժամանակ։ Եթե դու նրան չես ընդունում, նա էլ քեզ պիտի մերժի։ Ուստի վերջին ժամանակների մեջ ենք, Փեսայի գալուստը շատ մոտ է սիրելներ։ Քննենք, տեսնենք, մենք այդ Փեսայի հարստացուն ենք թե ոչ, մենք նրան պատկանում ենք թե ոչ, այդ ուղտը համաձայնագիրը ընդունել ենք, որ իր արյունով կնքվեց թե ոչ, եթե չես արել այդ բանը սիրելիս։ Այսօր, այս պահին, ամենալավագույն ժամանակն է, ընդունես Տեր Իսուս Քրիստոսը, իբրև քո Տերդ և Փրկիչդ, և դու նրա հարսը պիտի դառնաս։ Եվ այն միլիոնավորների բազմությունը, որ սպասում են այդ երկնային գալուստին, երկրորդ հայտնվելուն, դու էլ նրանց մեջ պիտի լինես, և հավիտենական բնակարանները պիտի մտնես ու հավիտյան տիրոջ հետ պիտի լինես։ Ուստի փառահեղ ժամանակները առջևում են սիրելիներ։ Ցնցանք և ուրախանանք և փառք տանք, որովհետև Գառնուկի հարսանիքը հասավ, և այդ Փեսան ղոնջակ իր մեջ կկապելով մեզ սպասավորություն պիտի անի մեր նման անարժանիներին։ Օրհնյալ է Տեր Իսուսի անունը։ Երբ որ Տեր Իսուսի հետ այդ հարսանյաց հանդեսը մտնենք, 7 տարին լեռանալուց հետո երկրի վրա պիտի գանք իր հետ միասին իր թագավորությունը հաստատելու։ Եվ այդ ժամանակաշրջանը կոչվում է սփոփանքի ժամանակաշրջաններ։ Մենք պիտի տեսնենք դրախտը երկրի վրա, աստվածապետական թագավորություն երկրի վրա։ Ուստի սիրելիներ, քանի որ վերջին ժամանակների մեջ ենք, և առաքյալ ասում է, նրանք, որ այս հույս ունեն, որ Տերը շուտով պիտի գա, իրենք իրենց կմաքրեն, ինչպես նա մաքուր է։ Ուստի տիրոջ առջև խոստովանենք մեր բոլոր մեղքերը, մեր սրտի ծածուկ ամեն բաները տիրոջ առջև հանենք, որովհետև բոլորս Քրիստոսի ատյանի առջև պիտի ներկանանք, և ամեն մեկս պատասխան պիտի տա, ինչ որ արել ենք այս կյանքի մեջ մարմնով, թե բարին և թե չարը։ Արթունքեցեք, զգուշ եղեք, տիրոջ գալուստը շատ մոտ է։ Տերը թողորտնի իր խոսքը և ձեզանից ամեն մեկին, ամեն։ Ամբողջ կյանքում ես փնտրել եմ, երջանկությունս գտել եմ, ու մի այս է ճաշակել իմ Հիսուսից, սիրտս հոգից նվիրում է, ամեն վայրկյան ես հիշում է, անվերջ սիրով ես սպասում է իմ Հիսուսին, երկնքի մեծ դուրը բաց է, բոլոր սուրբերը հրավիրված է, մասնակցելու հարսանիքին մեր Փրկիչ Տեր Իսուսի, երկնքի մեծ դուրը բաց է, բոլոր սուրբերը հրավիրված է, մասնակցելու հարսանիքին մեր Փրկիչ Տեր Իսուսի, ու հիմա ես դավանում եմ ձեզ բոլորի վկայում է, որ ձեր կյանքում առաջնորդվեց Տեր Հիսուսով, երջանկությունը տիրում է, խաղաղությունը հիշում է, անվերջ սիրով ես սիրում է իմ Հիսուսի, միասին երկնքի մեծ դուրը բաց է, բոլոր սուրբերը հրավիրված է, մասնակցելու հարսանիքին մեր Փրկիչ Տեր Իսուսին, երկնքի մեծ դուրը բաց է, բոլոր սուրբերը հրավիրված է, մասնակցելու հարսանիքին մեր Փրկիչ Տեր Իսուսին։ Ինչ հարսանիք է սպասում երկնքի մեջ, իրական հարսանիք, հարս, տեսա և ուրախություն։ 7 տարի կպիտի տևի այդ հարսանիքը,
հետո մնացած վայրկները։ Երկնքի մեծ դուրը բաց է, բոլոր սուրբերը հրավիրված է, մասնակցելու հարսանիքի մեր հրկիչ Տեր Իսուսի։ Երկնքի մեծ դուրը բաց է, բոլոր սուրբերը հրավիրված է, մասնակցելու հարսանիքի մեր հրկիչ Տեր Իսուսի։ Ամեն։ Հանդուղտներ ենք թափառական, և հոսոտար, և հոսոտար, աշխարհ մեզի երբեք հանգիստ չխոստանար, չխոստանար, երկնքի մեջ լոգաց ընծում, խաղաղություն, խաղաղություն, հոգով բեղուն հավետ պայծառ, հավետ սիրուն, հավետ սիրուն։ Հոն է մեր տուն, հոն է մեր տուն, տուն է մեր վեր ու մնայուն։ Հոն է մեր տուն, հոն է մեր տուն, հավետ պայծառ, հավետ սիրուն։ Հոն է մեր դուր կմեկնի, սուրբերն համայն, սուրբերն համայն, ուր կկազմեն մեկ ընտանիք, արքունական, արքունական, ազատ ամեն չարյած դաշան, նետեր եմ բյուր, նետեր եմ բյուր, հոն ուր կենաց գետ կհոսի, վճիտ մաքուր, վճիտ մաքուր։ Մարդուն, ընտրյալ մարդուն, ուր բնության ակունքներ են, բխի բերքրանք, բխի բերքրանք, ու պաշտվի բարձրյալ աստված, հոգով համակ, հոգով համակ։ Հոն է մեր տուն, հոն է մեր տուն, տուն է մեր վեր, հազար դրախտ, հազար դրախտ, հազար երանք ծառու ծաղկունք, եդեմ ազարդ, եդեմ ազարդ, մյուր թռչնոցուր է շտակացեր, դալով ողջույն, դալով ողջույն, կգեղգեղեն անմահությունը, սուրբերուն, սուրբերուն։ Արևելքի եթեմներին իջավ պայծառ իրիկուն, հեքիաթական պալատներում սպասում են իմ հոգուն, ինչ եմ շինում ես ցեխերում աղմուկի մեջ վայրենի, ախ թե նորից գտնեմ ճամփան դեպի ընտեղ, դեպի տուն։
you know, Jesus, you es im dera, o celes in supoko. Jesus, Jesus, du es an jaira, o vivera gandazen jes, je te gerera gan, je kamim pece, du papan. Jesus, me assim é quem? Jesus, Jesus, tu és a jaira, o viver a danazer.